Հարաբերությունների մեջ ես պետք է լինեմ կենտրոնում։ Կենտրոն ուր դե, Պոնչ, Սայաթ Նովա, Պրոսպեկտ։ Արա հարաբերությունների մեջ կենտրոնումը հատուկ տերմին ունի, դա սենդվիչ է կոչվում։ Դա ոնց որ մի հոգի պառկած է, մեջտեղը դե ինքն է ուզում կենտրոնում ու վերևը երրորդ։ Արա բայց սա աղբոր դեմք են բանի նման, չէ՞, խոսացող ապելսին կար է մի հատ։ Ես կենտրոնում չեմ, նմանակի հարաբերությունները ինձ պետք չեն։ Օրեո պեչենիների մեջտեղի կրեմն է, էլի ուզում էլ ինքը։ Բայց դեմքի ծերմա որ կերել է ինքը այդ կրեմ։ Դե որ տղամարդու կենտրոնում պետք է լինի աղջիկը միշտ։ Տղամարդու կենտրոնում պետք է միշտ լինի աղջիկ, այդ լրիվ ուրիշ բան է նշանակում, դու իմ ժողովով այդ չէիր ուզում ասել։ Իրոք։ Այդ միշտ չի տենց որ աշխատում։ Այո, մեկ-մեկ տղամարդու կենտրոնում պետք է լինի տղամարդ։ Հա, տես չի դե։ Դե միգուցե քո մոտ հա, իմ մոտ չէ։ Հա, էլի ակնոցավոր աղբեր, ինչ ես լուր քննադատում Յուրիդ։ Իրա մոտ տենց չի ապե։ Հարաբերությունների մեջ պետք է լինի կոմֆորտ Կամ կոմֆորտ պլյուս։ երկուսին էլ, հա։ Դեմքի 70%-ը ոնց որ պրոշ է լինի։ Երկուսին էլ, հա։ Ինձ կոմֆորտ չի, երբ որ կոպիտ ասած ես Դու կենտրոնում։ կենտրոնում չեմ։ Գնդելիկ աղբեր, դու մի քիչ կարաս ուտես չաղանաս ու քո սեփական ձգողական ուժը կունենաս ու միշտ կլինես ամեն ինչի կենտրոնում։ Իրականում լիմիտներ չունեմ։ Bez limit ուտում է, ու ոչ մեն ուտելի լիք։ Եթե ես սիրում եմ, Ջոգիր եթե վերջի ենել է կերը։ Like, follow ու ինչ որ կոմենտ մասեր կուսի համար։ Բայց follow ամենակարևորն է, follow էլի։ Արա follow արա էլի, արա։ Արա ինչ ես follow։